մենք այս ֆորմատով արդեն գրեթե 1 ամիս ամենօրյա ռեժիմով աշխատում ենք եւ մեր նպատակը ի սկզբանե եղել է եւ կա շարունակում է մնալ կորոնավիրուսի համաճարակի բերած տնտեսական եւ սոցիալական հետևանքները մեղմելուն ուղղված միջոցառումներ ընդունելը։ Այս պայմանությամբ մենք ընդունել ենք 11 միջոցառում, այսօր եւս մեկը գրավոր ընթացակարգով ընդունվել է, այսինքն 12 միջոցառում, եւ կարծում եմ հիմա ժամանակն է ամփոփել այս փուլի աշխատանքները, հասկանալու համար, թե այդ միջոցառումներից որոնք են, որ արդյունավետ են աշխատում, որոնք են, որ այնքան էլ արդյունավետ չեն, եւ մենք ինչ փոփոխություններ պետք է մտցնենք մեր մոտեցումներում եւ մարտավարության մեջ առավել արդյունավետ ճգնաժամին հակազդելու համար, եւ այդ առումով ինչպես միշտ այսօր էլ սկսենք արկա ծրագրերի դինամիկայի ուսումնասիրությամբ, եւ այսօրվա քննարկումը փորձենք հիմնականում հասկանալ մեր այս փուլում առածը եւ հետագա անելիքները, այդ թվում նաեւ մեր կարևոր հարցերից է հասկանալ մեր ստանձնած պարտավորությունների ծավալը մեր հետագա անելիքները ճշգրտելու համար։